Լսի, դու վերջին անգամ սեպտեմբերի 15-ին էիր ստե, ու 10 օրվա մեջ արդեն երկրորդ անգամ ես։ Դու կարող է տուն չես գնացել։ Կարող է անցած հարցազրույցից հետո գնացել լռվել ես այդ հանրայինի պատերի տակ, ծխելու բանը կա, այդ անտեր մնացածը ծխե, մնացե, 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 մինչև Պետրոս տեսել է անտերի պես ընդենգած ես, վերցել նորից բերել նստացրել աստե։ Ինչ ես կպե դու սրան, Պետրոս։ Ինչ է, թուրք մուրք ա եկել էլի, քլեչ էլ նորից եկել է, թե չի գնացել։ Բա սա թուրքերի համար է, չէ՞ գալի, գալիս է, մա թուրք է գալի Հայաստան, գալիս է թուրքերին գովալու։ Բան չես վերցել բեր։ Հիմա կարող է դու արդեն էլ դու ինքը թողես գնաս, ես մնամ մենակ սրա Վահագ Ալեքսանյանի, Հայկ Կոնջորյանի հետ։ Այդ իրեք հոգուն սենց է նարդի զառերի նման դու ասենց հա ֆռռացնում ես։ Դու էլ գնա Գերմանիա, գնա ֆուտբոլ նայի։ Կալբասը կե ֆուտբոլ նայի։ Սկսեցինք։ Պատրաստ ես դու։ Դու պատրաստ ես, Պետրոս։ Դե սկսեցինք։